Ֆերմերները առնչված կլինեն այս խնդրի հետ։ Սա կոչվում է հետծննդյան պարեզ, որը կովերի ամենավտանգավոր հիվանդություններից մեկն է։ Այն հիմնականում զարգանում է ծնից 6-ից 48 ժամվա ընթացքում, սակայն կարող է առաջ գալ ծնից առաջ կամ 3-ից 5 օր հետո։ Կենդանու մոտ այս ծանր վիճակի պատճառը ծնից հետո արյան մեջ կալցիումի կտրուկ անկումն է, երբ այն դուրս է գալիս խիժի հետ, իսկ օրգանիզմը չի հասցնում այն վերցնել ոսկրերից։ Կլինիկական նշանները տարբեր են լինում հիվանդության սկզբում և ուշացած փուլերում։ Սկզբում առաջ է գալիս թուլություն, ախորժակի նվազում, սառը ականջներ և վերջավորություններ, մկանային դող, իսկ հետո կենդանին պառկում է և չի կարողանում վեր կենալ։ Պարանոցը հեսաձև ծռվում է, որոճը վերանում է, կտրիչը փքվում է, մարմնի ջերմաստիճանը նվազում է։ Բուժումը ուշացնելու դեպքում կենդանին ընկնում է կոմայի մեջ և սատկում։ Բուժման հիմքը կալցիում պարունակող պրեպարատների ներերակային ներարկումներն են և վերականգնող միջոցները, որոնք պահանջում են անասնաբուժական միջամտություն։ Լավ լուրն այն է, որ այս ծանր հիվանդությունը կարելի է կանխարգելել, որը կարող եք դիտել հաջորդ տեսանյութում։ Իսկ մինչ այդ, ուղարկիր այս նյութը անասնապահությամբ զբաղվող քո ընկերներին և հետևիր իմ էջին։